Բարև ձեզ, բարի գալուստ ձեզ, Մալիկ, այսօր խոսելու եմ այն մասին, թե ինչպես անգլերենը դարձնել ձեր օրվա բաղկացուցիչ մաս։ Եթե հետաքրքրված եք, շարունակեք դիտել այս տեսանյութը։ Եթե սկսել եք սովորել անգլերեն, ուրեմն ամենաառաջին քայլը, որ պետք է անեք, անգլերենը ձեր առօրյայի մի մաս դարձնելն է։ Դրա համար կան տարբեր տարբերակներ, ես իմ նախորդ վիդեոներում արդեն բավականին անդրադարձ կատարել եմ այդ տարբերակներին։ Հիմա ուզում եմ պարզապես այսպես մի քանի կետեր նշել, որոնք ամեն օր պարտադիր գոնե 5 րոպե պետք է անեք, որպեսզի սկսեք վերջապես խոսել անգլերեն, կարդալ անգլերեն, գրել անգլերեն եւ այլն եւ այլն։ Նախ տարբեր հետազոտություններ ցույց են տալիս, որ եթե դուք սկսում եք սովորել ինչ-որ նոր լեզու, այդ լեզվով ավելի լավ կարդում եք, գրում եք, լսում եք այդ լեզվով ինչ-որ բաներ, վիդեոներ եք նայում, քան խոսում եք։ Դա շատ լուրջ խնդիր է իրականում, ու դա բոլորիս մոտ այդ խնդիրը, որովհետև եթե մենք ինչ-որ նոր լեզու ենք սովորում, կամ սովորում ենք մի լեզու, որը մեր շրջապատում այդքան էլ շատ չի կիրառվում, խոսելը բավականին մեծ խնդիր է։ Ասեմ ավելին, նույնիսկ ռուսերենի հետ կապված ես ունեի այդ խնդիրը, մինչև հիմա էլ ունեմ իրականում, որովհետև ես օրինակ կարդում եմ ռուսերեն գրքեր, բնականաբար նայում եմ ֆիլմեր, նույնիսկ դպրոցում ամենաբարձր գնահատականները ստանում եմ ռուսերենից, համալսարանում նույնիսկ շարադրություններ եմ գնում ռուսերենով, բայց խոսելու հետ կապված ունեմ լուրջ խնդիրներ։ Նախ, ռուսերենի արտասանությունը իմ համար բավականին բարդ է, ու ես ահագին աշխատում եմ իմ վրա, որպեսզի կարողանամ լիքը բառեր ճիշտ արտասանել, ու ես չեմ նեղվում դրանից, չեմ նեղվում ասել, որ նրանք ռուսերենի արտասանությունը իմ համար բարդ է։ Նույն խնդիրը կարա լինի նաև անգլերենի դեպքում, անգլերենը մի փոքր ավելի հեշտ է ինձ համար, որովհետև ես անգլերենը դարձրել եմ իմ առօրյայի մի մաս։ Ինչ եմ անում։ Նախորդ տեսանդում եմ ասել, հիմա էլ եմ ասում, լեզվամտածողությունս փոխում եմ անգլերենի։ Աստիճանաբար, քայլ առ քայլ, սկզբից բավականին բարդ էր ինձ համար դա անել, որովհետև ես մտածում եմ հայերեն, բայց ես սկսեցի աստիճանաբար փոխել անգլերենի իմ մտածողությունը։ Ինչ եմ անում։ Ամեն գիշեր քնելուց առաջ պարտադիր անգլերենով, չգիտեմ, գիրք եմ կարդում, կամ տեսանյութ եմ նայում, կամ աուդիո գիրք եմ լսում, այսինքն քնելուց միացնում եմ աուդիո գիրք, մոտ 30 կամ ռոպե կամ մի ժամ եմ դնում անջատվումը, առավոտյան արթնանում եմ, դարձյալ օրը սկսում եմ անգլերենով, ինքս իմ մտքում մտածում եմ անգլերեն, ասենք իմ քայլերի հաջորդականությունն եմ մտածում անգլերեն։ Հետո ես օրինակ մոտ 30 րոպե ա տևում, մինչև հասնում եմ աշխատանքի ավտոբուսով, եւ այդ ամբողջ ընթացքում ավտոբուսի մեջ ես նայում եմ անգլերենով վիդեոներ կամ լսում եմ տարբեր աուդիո գրքեր, աուդիո ֆայլեր, իրականում կան տարբեր այսպիսի ծրագրեր, որոնք վճարով են իհարկե, որոնք ես տարբեր նախադասություններ, արտահայտություններ են տալիս, 4 անգամ պետքա կրկնես կամ 5 անգամ, ես իհարկե մտքումս եմ կրկնում, բայց հենց դա ինձ օգնում է լավացնել լեզվամտածողությունս, իսկ երբ որ արդեն տանն եմ կամ այնպիսի տեղում, որ կարող եմ բարձրաձայն նույնը կրկնել, դա արդեն օգնում է խոսակցականի համար։ Ինչ եմ անում ես օրվա ընթացքում։ Քանի որ առավոտից գիշեր աշխատում եմ, իսկ օրվա ընթացքում իրականում ընդհանրապես ժամանակ չեմ ունենում անգլերենին հատկացնելու համար, ասենք առավոտ գնում եմ աշխատանքի ժամը 9:30-ից դուրս եմ գալիս, երեկոյան վերադառնում եմ նորից ժամը 9:30 կամ 10-ին, բնականաբար ես օրվա ընթացքում ազատ ժամանակ չեմ ունենում, որովհետև մասնակցությամբ լրագրող եմ, իսկ լրագրողները հազար ու մի ինֆորմացիա են ստանում, անընդհատ դու այդ լրահոսի մեջ ես եւ այլն, ու այդ կտրում է քեզ ամեն ինչից։ Եթե ես չգամ տուն երեկոյան և չսկսեմ գոնե անգլերեն վիդեոներ նայել, կամ այդ ճանապարհին, որ տուն եմ գալիս, անգլերեն վիդեոներ չնայեմ, տարբեր ֆիլմերից հատվածներ կամ նույնիսկ ֆիլմեր, սերիալներ եւ այլն չնայեմ ես անգլերենով, ապա միանշանակ լեզուս, չնայած արդեն զգում եմ, երբ որ օրինակ արտերկրում եի ապրում, բավականին բարձր մակարդակ էր անգլերենս, հիմա արդեն ինչ-որ նահանջ եմ զգում ու ամենքեր փորձում եմ պահել գոնե այն բազան, որը ստացել եմ այս ընթացքում։ Նույնիսկ ես ունեմ ընկերներ, որոնք գիտեն անգլերեն, բայց մենք էլի շփման մեջ, երբ որ ասում ենք վերջ, հիմա սկսում ենք բացառապես անգլերեն շփվել, բայց էլի շփման ընթացքում փոխվում է հայերենի։
Երբ որ դու արտերկրում ես, այդ մի քիչ ավելի հեշտ է, որովհետև քո շփումը այսպես թե այնպես, եթե օրինակ գնացել ես նույնիսկ եվրոպական երկիր, բայց անգլերենով ա քո աշխատանքը կամ այն միջավայրը, որտեղ դու ապրում ես, գիտեն անգլերեն, խոսում են անգլերեն, այդ դեպքում ավելի հեշտ է։ Իսկ երբ որ դու քո երկրում ես, որտեղ էլ եմ ասում, առավոտից գիշեր աշխատում ես, ու այդ ամբողջ աշխատանքը իրականում անգլերենով չի, բավականին բարդ է, շատ բարդ։ Այստեղ օգնության են գալիս տարբեր տեսակի սերիալները, ինձ հաճախ են հարցնում սուբտիտրերով նայեք սերիալները, թե ոչ։ Չգիտեմ, ինձ դրանք խանգարում են, ես նախ ընտրում եմ հենց խոսքը լսել։ Այն ժամանակ էր, որ նոր էի սկսում անգլերեն սովորել, ինձ շեղում էր դա, ես սկսում եմ կարդալ ու իմաստը կորում էր մի տեսակ, չգիտեմ, ինձ համար դա մի քիչ ես չեմ սիրում սուբտիտրեր։ Եթե շատ ինչ որ կարևոր բան է, որ վստահ եմ կենտրոնանալու եմ այդ տեսանյութի վրա, սուբտիտրերն էլ ինձ օգնելու են, կկենտրոնանամ, բայց եթե դա օրինակ մի 10 րոպե անց է, ասենք եթե ֆիլմ եմ նայում, չէ, էլի խնդրում եմ, ինձ համար դա բան չի, բայց եթե դուք տեսնում եք, որ այդ մեթոդը ձեզ օգնում է, ուրեմն շարունակեք։ Ոնց եմ սովորում ու հիշում անգլերեն նոր արտահայտություններ, հեռախոսիս մեջ օրինակ գրում եմ տվյալ բառը կամ արտահայտությունը կամ նախադասությունը, օրվա ընթացքում երբ որ ինչ-որ ազատ մի պահ եմ ունենում, առանց հաստատ ժամանակ ունենում ես էլի հեռախոսից մի հատ թարթելու, մտնում եմ մի հատ նայում եմ, տեսնեմ ինչ բառը վերջին բան արել, ասես մտքիս մեջ մի քանի անգամ գրկնում եմ, հետո երեկոյան որ գալիս եմ տուն, նորից նայում եմ, փորձում եմ հիշել նախ ինչ բառեր կամ ինչ նախադասություն, ինչ արտահայտություն եմ սովորել, ու մի հատ էլ նայում եմ, վերհիշում եմ եւ այլն, ու այդպես օրը գոնե մի քանի արտահայտություն, մի քանի բառ, մի քանի նախադասություն հիշում եմ։ Իրականում դա էլ է բարդ մեթոդ, որովհետեւ ես գիտեմ մարդիկ, որոնք այս նորագույն տեխնոլոգիաների հետ սեր չունեն, ցեզ ասել եմ կպչուն թղթերից ակի տան տարբեր հատվածներում կպցրեք, որտեղից որ դուք շատ եք օգտվում, կամ նույնիսկ աշխատավայրում ձեր համակարգչի վրա օրը մի երկու բառ, ասենք կպցրեք, որ դուք անընդհատ դրան նայեք, այսինքն դուք աշխատում եք բան, մեկ էլ աչքը ընկնում է այդ թղթի վրա, սյո, այս ինչ բառն է ես այսօր սովորում կամ այս ինչ արտահայտությունը, այդ շատ է օգնում։ Ուրեմն ես տանել չեմ կարողանում չատանել, ես շփվում եմ շատ քիչ մարդկանց հետ, ու հիմնականում այն մարդկանց հետ, ում հետ մի 10 նամակից ավել եմ գրվում, օրինակ Facebook-ում իրանք գալիս են top, որովհետև ես չեմ սիրում, ես դա համարում եմ ժամանակի անիմաստ գործ, եթե կարելի է այսպես կենթանի հանդիպել, շփվել եւ այլն, բայց օրինակ ես ունեմ արտերկրում ապրող ընկերներ, որոնց հետ ժամանակ առ ժամանակ ինչ որ զանգի միջոցով, էլի չաթ հազվագյուտ ենք անում, իմ բախն է հարցում վերելա, իմ ընկերներն էլ են ինձ նման, մենք չենք սիրում շատ էլ պես գրվել, չատանել եւ այլն, հիմնականում voice-երով ենք շփվում, դա օգնում է խոսակցական անգլերենի, ու քանի որ իմ ընկերների մեծ մասն էլ այս պահին դրսերում է, իրենց հետ ավելի հեշտ անգլերենով հաղորդակցվել։ Տարբեր երկրներից ընկերներ ունենալու համար նախ պետքա ճամփորդել։ Հիմա կասեք, օ, գումարի հարց է, այնա չէ, ժողովուրդ ջան, այնքան ծրագրեր կան, որոնց կարող եք դիմել, IVS արեք։ Եթե մինչև 30 տարեկան եք, IVS արեք։ Ամենակայֆ ծրագիրն է, որ կարա լինի։ Եթե չեք ուզում երկար ժամանակով բացեք, այդ մեկամսյա կամ երկամսյա ինչ որ IVS-ի տարբերակներ կան, դրանք գտեք, գնացեք, հաստատ ավելի կայֆ կլինի, քան եթե նստեք ձեր տան ու ասեք, օ, ոչ, ես փողջում եմ, չեմ ճամփորդում։ Այս պահին տարբեր ծրագրեր կան նույն հայերի համար, դիմեք, բզբզացեք, ձեր քիթը ամենտեղ մտցրեք, որպես ինչ որ բանի հասնեք, տունը նստած ձեզ ոչ մեկ չի կարող անգլերեն սովորեցնի, իսկ դուք ինչքան ինքնուրույն պարապեք, մեկը չեք հասնելու այն արդյունքին, որին կհասնեք, օրինակ ինչ որ արտերկիր գնալու, ինչ որ ծրագրի մասնակցելու դեպքում, որտեղ ամբողջ ընթացքը, շփումը եւ այլն անգլերենով է։ Ես որ գնում էի Բուլղարիա մի քանի տարի առաջ, IVS-ի նույն, ասում եմ աստծո ջան, ոնց եմ խոսելու անգլերեն, ունես չի որ ասես ինչ որ high level-ի էր իմ անգլերենը, բայց այնտեղ այնքան էլ բացվել ու այնքան ինքնավստահ է դարձել տեսնելով այդ եվրոպացիներին, ոնց իրանք իրենց փոքր բառապաշարով նույնիսկ ինքնավստահ խոսում են, որ հետո իմ մոտ էլ այդ խնդիրը վերացավ ու ես էլ սկսեցի ավելի ինքնավստահ դառնալ։ Ուրեմն մի լավ մեթոդ կա գրավոր անգլերեն ու առհասարակ անգլերեն սովորելու համար, եւ ցանկացած լեզու, մի քիչ հին կարող է թվալ, բայց օրինակ արտագրություններ անելը, մենք ասեք հավես ունեմ, դնեմ արտագրություն անեմ, եթե ինչ որ գիրք եք կարդում, ինչ որ հատված դուր ա եկել ձեզ, վերցրեք այդ հատվածը, արտագրեք, ընթացքում տեսեք որ բառերը չգիտեք, տակերը չեք արեք, հետո բան եք անում, հանում եք այդ բառերը, դուրս եք գրում,
տեքստի այդ հատվածը, որը դուք արտագրել եք, արդեն մեխվում է ձեր գլխում։ Օրհասարակ տեքստի հետ աշխատանքը շատ կարևոր է, ես դեմ եմ թարգմանությունների, ես չեմ ասում թարգմանեք, իմ կարծիքով այդ ավելի շատ խանգարում է, եթե դուք օրինակ թարգմանության բաժնում չեք սովորում, դուք կարիք չունեք տեքստը անգլերենից հայերեն կամ ինչ-որ այլ լեզվից հայերեն թարգմանել, որովհետև դա լեզվամտածողության վրա ազդում է։ Իսկ բանի դեպքում, երբ որ դուք տեքստը հենց անգլերեն եք օրինակ պարապում, հենց անգլերենով էլ իրան փորձում եք հասկանալ, դա շատ кайֆ է, այսինքն դու բառը չես նայում հայերեն ինչ անշանակում, դու հոմանիշն ես գտնում անգլերենով։ Եվ այստեղ ձեզ խորհուրդ եմ տալիս մի հրաշալի աղբյուրից օգտվել, որպեսզի անգլերեն դառնա ձեր առօրյայի մաս, youglish.com։ Հղումը կդնեմ տեսանյութի ներքևում, հրաշալի աղբյուր է, որտեղ դու օրինակ ինչ որ նոր բառ ես ստորում, չգիտեմ, ասենք ինչ բառ, impeccable, search ես տալիս, այնտեղ նշվում է, թե որ լեզուներից, որ տեսակի անգլերեն ես ուզում, բրիտանական, ամերիկյան, կարծեմ բանն էլ կա, ավստրալիական, եւ դու ընտրում ես տվյալ տարբերակը ու լսում ես, թե native-ները ոնց են արտասանում։ Բառարանների դեպքում արհեստական ինտելեկտը կարա ձեզ խափի կամ ինչ-որ լավ ծրագրավորված չլինի, չգիտեմ, օրինակ ես չեմ վստահում, որովհետև արհեստական ինտելեկտը այնպես չի խոսում, ոնց որ լեզվակիրներն են խոսում։ Իսկ youglish.com-ում դու լսում ես հենց լեզվակիրներին, ովքեր իրենց speech-երի բանի ընթացքում նորմալ անգլերեն են խոսում ու հասկանում ես, թե այդ բառը իրական ոնց է կիրառվում, այդ հրաշալի մեթոդ դա ու շատ մեծ արդյունք է տալիս, շատ։ Հիմա մի պրիմիտիվ բան եմ ասելու, բայց ձեր հեռախոսի, նոթբուքի, չգիտեմ, համակարգի, ամբողջի ինչ սարքավորում ունեք, մենյուները փոխեք անգլերեն։ Եթե անգամ սկզբից ձեր համար բարդ է, ոչինչ, ավելի լավ դուք մի քիչ դժվար հասկանաք ինչ է, բայց անընդհատ անգլերեն տեսնեք, ձեր Facebook-ը, ձեր սոցցանցերը բոլորը հենց հիմա փոխեք անգլերեն։ Եթե դուք հնարավորություն ունեք միայնակ ճամփորդելու, ապա դա խզարայշն տարբերակա նոր լեզու սովորելու համար։ Որովհետև երբ որ դու միայնակ ես, դու ուզած չուզած շփվում ես տարբեր մարդկանց հետ։ Շփվում ես, օրինակ, գնացելս այդտեղ native-ների հետ, եթե անգլերեն գիտես, իրենք էլ գիտեն, ավելի кайֆ երկուսով իրար հետ շփվում եք, բա, ես ինչ եմ անում։ Երկուսով իրար հետ շփվում եք։ Okay. Եթե դուք հանդիպում եք այնտեղ մարդկանց, ովքեր գիտեն անգլերեն, օրինակ ես Մակաո եի գնացել, մենակ նախորդ տարի այս ժամանակահատվածում էր կարծեմ։ Հա, մոտ 2 օր հետո լավ գնում էի Մակաո։ Հենց օթանավականում ծանոթացա այնտեղ մի տղայի հետ, ով օթանավականում էր աշխատում, հարցում էի, թե ոնց հասնեմ քաղաքի հին հատվածը։ Պարզվեց ինքն էլ այնտեղ ապրում, տարավ, հյուրանոցից գտան, իսկ այդ հին հատվածը Եվրոպան էր։ OMG, չգիտեմ տեղյակեք թե չէ, բայց Մակաոն եղել է ինչ-որ Պորտուգալիայի տիրապետության տակ երկար տարիներ, բնակչությունը ծուրված է ու պորտուգալական մշակույթը Մակաոյի այդ հատվածում էր։ Իհարկե նոր կազինոների հատվածը sense ինչ-որ luxury-ա, շատ sense fancy-ը դիճակներ են, բայց այդ հին հատվածն էլ իր кайֆն ունեն ու ես ինձ ուրախ եմ, որ հյուրանոցից այդ հատվածում է, չնայած հյուրանոցից լավ է չէր։ Ինչևէ, հա, այդ տղայի հետ երբ որ ծանոթացանք, բան, այնպես հավ է զգացի էլի, որ իմ տեսակի մարդ է, այսինքն բարի, խելացի է, հեսոստեղ Lady Gaga-ն եմ անել, I'm talented, brilliant, incredible, amazing, show-stopping, spectacular, never the same, totally unique, completely not ever been done before, unafraid to reference or not reference. Talented, brilliant, incredible, amazing, show-stopping, spectacular, never the same, totally unique, completely not ever been done before, unafraid to reference or not reference, put it in a blender, shit on it, vomit on it, eat it, give birth to it. Տեսնում եք, օրինակ ես հիմա մի երկու անգամ լսել եմ այդ վիդեոն ու անգիր եմ արել, ես հիմա ինձ լիքը բառապաշարը տվել, երբ որ մոտիվացիոն նամակներ եմ գրում, այլ խնդիր չունեմ, այդ Lady Gaga-ս անում, անցնում ես տվյալ ծրագիրը։ Այս ճիշտ է ասում, իրականում այդ օգնում է։ Հա, այդ տղայի հետ որոշեցինք հաջորդ օրը, ամբողջ օրը Մակաոն ծերից ծեր չափչփել։ Արդեն ամբողջ քաղաքը տեսնելուց եւ այլն խոսելուց հետո հաջորդ օրին արդեն մենակ էի գնում, շփվում էի տարբեր մարդկանց հետ, ֆիլիպինուհիներ կան շատ սիրուն ու ասում են, «Wow, you are so handsome»։
Ես էլ սիրում եմ, որ ինձ գովում են ու տենց հելնում է 7-րդ բանման, լավ չխորանամ։ Մի խոսքով շատ кайֆ օրեր անցկացի Մակաոյում, բայց ասած ինչ, ամբողջ ընթացքում ես գործածել եմ բացառապես անգլերեն։ Նախ լիքը գործ ունեի այնտեղ անելու, չեմ ասի ինչ գործ, չէ կազինո չէի խաղում, փաստաթղթերի հետ կապված էր, քանի որ Չինաստանում էի ապրում, գնացել էի Մակաո, աշխատանքային վիզա սարքել եւ այլն եւ այլն։ Այդպես ամբողջ ընթացքը անգլերենով էր։ Խզարեշն experience էր այդ իմ համար։ Շատ кайֆ էր։ Եմ որ մինչև հիմա ես գոհ եմ, որ առհասարակ գնացել եմ այդ ամենին, այդ ամենի միջով մենակ եմ անցել ու անգլերեն ես այնքանա հերիքել, որ ես օրինակ փաստաթղթեր եւ այլն անգլերենով լրացրել եմ, գնացել եմ, բացատրել եմ։ Մի խոսքով լիքը տարբերակներ կան, որ դուք ձեզ ինքնավստահ զգաք ու հասկանաք, որ դուք գիտեք անգլերեն, փորձեք, գնացեք, ամեն ծրագրի դիմեք, չեք անցնում, մի նեղվեք, այլ մարդ հիմա չեք անցնում, որովհետև լավից լավն էլ կա, ինձից լավն էլ կա, ինձից 1000 անգամ լավ իմացող, անգլերեն իմացող մարդիկ կան Հայաստանում, որոնց հետ շփվելուց ես հասկանում, թե ինչքան բան չգիտեմ, բայց չեմ նեղվում դրանից, ես իմ վրա աշխատում եմ։ Երբ որ օրինակ սկսեմ իմ վրա չաշխատել ու ասել, ես անգլերեն գիտեմ, այդ ժամանակ գծախովեմ։ Այսօրվա համար երևի թե այսքանը, եթե ինչ-որ հարցեր ունեք, գրեք մեկնաբանություններում։ Մտածում եմ անգլերեն 12 ժամանակաձևերի վերաբերյալ տեսանյութ սարքելու մասին։ Եթե օրինակ հետաքրքիր է ձեզ համար, ուղղակի կոմենթում գրեք եւ կպատրաստեմ այդ տեսանյութը։ Լավ, շատ երկարացրի, հաջողություն։